իրական դատարանի դատը կանակը չի մտել ուժի մեջ, բողոքարկման ժամկետի մեջ է, ենթադրում ենք, որ դատախազությունը կբողոքարկի դատական ակտը, եւ չենք բացառում, որ այդպես կվարվենք նաեւ մենք իմ նշած ուրեմն հիմնավորումների շրջանակում։ Ըստ այդմ, արդեն բողոքարկման հարցը լուծվելուց հետո, եթե բողոքարկվեց, կգնա վճռաբեկ դատան վարձնելու process, վարձ չի ընդունվի, ուժի մեջ կմտնի իջնի առաջացանի դատան։ Եթե չբողոքարկվեց, դատական ակտը ստանալուց հետո մեկ ամսյա ժամկետում, որը նոյեմբերին է դառնում, արդեն նոր կմակագրություն տեղի ունենա եւ կանանք թե ով է դատավոր։ Պարտություն, այսինքն սա կարելի է դասալ չավարտող քրեական գործերի շարքին, որ այսպես տարիներում գնում է, որևէ Ես կարելի է դասել քնթի կարված գործերի շարքին, որով իշխանությունները դատական իշխանությունը կցել են կրակ, ու դատական իշխանությունը չգիտես գործի հետ ոնց վարվի, որտեվ այլ հավասար պայմաններում, եթե սա չներ քաղաքական բաղադրիչով քրեական գործ, հենց առաջացանի դատարանում, հենց մնացական մարտիրոսյանը կհրճակեր Ավետիք Չալաբյանի անմեղությունը, եւ մենք կունենայինք մի վիճակ, երբ արդեն 1 տարի ավարտված կլիներ այս գործը։ Ես եթե թույլ կտաք մի ավելում կատարեմ, պարոն Արությունյանը բավական իրավաբանական հարցության մեջ ներկայացրեց այս խնդիրը, բայց ամենակարևոր փաստարկումը այս վերակնիչ դատանի ողջման հետևյալն է. Առաջացանի դատանում իմ մեղքը չի ապացուցված, քանի որ ապացուցներ չեն ներկայացված, չկան այդ ապացուցներ եւ չեն կարող լինել բնականաբար, քանի որ այդ մեղքը եւ անցակազմը գործում իրականում բացակայում է, ես բազմից եմ դա հայտարել եւ բազմից ենք հայտարել եւ ես եւ պաշտպանական թիմի մյուս անդամները, որ սա պարզ քաղաքական աստառով ֆաբրիկացիա է, որպես այդպեսին, այսինքն սարկովի գործ հայերեն տերմինաբանությամբ, որը պահի տակ սարկվել է, որպեսզի ինչ որ ձևով ինձ քաղաքական գործունեությունից կարողանան մեկուսացնեն, եւ հետո ըստ էության քան որ չեն կարողացել ապացուցներ հավաքեն, ապացուցների մի մասը դրանք ապօրինի ապացուցներ են կեղծված, ոչ միայն ապօրինի, ըստ էության կեղծված ապացուցներ են, մնացածները ուղղակի գոյություն չունեն, որտեղ գոյություն չունեն հանցակազմը, որը ստեղծեր իր հետ կապված ապացուցները, չկա ոչ հարավակ, ոչ փող, ոչ իրական առաջարկ եւ այլն, հա, այսինքն կան մի քանի խոսակցություններ, որոնք անհետևանք խոսակցություններ են եւ որոնք երբևիցե չեն հատել օրենքի սահմանը։ Եվ զարմանալի չի, որ վերակնիչ դատարանը ըստ էության արձանագրել է այդ փաստը, որը դրական է, ինչպես ասաց պարոն Արությունյան, դա բառնապաստ է, ցավալի է, որ մեր այս ընդհանուր մտնոլորտում վերակնիչ դատարանը չի ունեցել երևի բավարար, այսպես ասած, վճռականություն, որպեսզի ուղղակի արձանագրի, որևէ չկան ապացուցներ, պետք է ճանաչել մեղադրյալի անմեղությունը եւ դրանով գործը կարճել։ Այս մտավախություն չկա, որ նույն վճռաբայկը, թեկուզ այդ նարի առաջացան նույն իշխանության կանոններով խաղան։ Այսինքն արդեն միջազգային ազգամների բանն է դիտի։ Չէ, միանշանակ այս պահին մենք հատուկ կանխատեսումներ չունենք, որ վճռաբեկ դատարանը կարողաց դատական ակտը փոփոխի, որովհետեւ անկեղծ եմ ասում, էլի որպես մասնակետ եմ ասում, վերակնիչ քրեական դատարանի այս արձանագրումները գրեթե անխոցելի են։ Վճռաբեկ դատարանը մեծ խնդիր ուներ այս դատական ակտին այլ տեսք հաղորդելու առումով, որտեղ օրինակ նույն այդ ապօրինի ձայնագրության մասով, երբ մենք մնացական Մարտիրոսյանի վարույթում քննվող գործով ներկայացրեցինք այն հայտնի ձայնագրությունը, որտեղ ԱԱՀ նախկին պետն ու հակակոռուպցիոն կոմիտեի հիմիկվա պետը իրար հետ խոսում են ու ասում այս դադավորին ասացի ուզես չուզես կանանքը պիտի տաս, քնչական կոմիտեն ինքը նախաքնության շրջանակներում գործը կարճելու հիմքում դրել է այն հանգամանքը, որ այդ ձայնագրությունը ապօրինի է, որտեղ աղբյուրը պարշ Չալաբյանի դեպքում աղբյուրը պարշ չի, բայց ապօրինի չի։ Հիմա վերակնիչ դատարանը լուծել է այս հարցը, ասում է կանչեք մեդիանյուսին, հլը փորձեք, կարող է պարզեք ով է աղբյուրը։ Վճռաբեկ դատարանը նախկինում կայացած իր հայտնի նախադեպային գործերից մեկով տվել է այն չափանիշները, որի հիմա վրա պիտի որոշես ցայնագությունը, թույլատրելի ապացույցա թե չէ։ Վճռաբեկ դատարանը չունի հնարավորություն ողջամիտ իր այդ նախադեպային որոշումից շեղվելու։ Ու ես չեմ կարծում, էլի որ այնքան ամեն ինչ արդեն բանա, որ այս մի գործի պատճառով վճռաբեկ դատարանը օրինակ իր դիրքորոշումից շեղվի։